Բարի երեկո։ Արցախի հանրային հեռուստատեսության եթերում ողջույն Արցախ հեռուստանախագիծն է։ Ամառային շոգ եղանակին Արցախն իր ճնաշխարհի բնությամբ գայթակղիչ է ոչ միայն հանգստի, այլ նաև աշխատանքի համար։ Մեկը մյուսի հետևից Արցախում կազմակերպվում են սիմպոզիումներ, գիտաժողովներ, համաժողովներ, իսկ Մարտակերտի շրջանի ծմակաող գյուղում նման հավաքները արդեն բարի ավանդույթ են դարձել։ Ֆունդամենտալ հետազոտությունների և տեխնոլոգիաների ոլորտում տիրապետումը ժամանակակից ձեռքբերումներին Արցախի երիտասարդ կադրերի մրցունակության ապահովման կարևորագույն պայմաններից մեկն է։ Միջազգային երիտասարդական գիտակրթական համաժողովները, համաշխարհային մակարդակի մասնագետների մասնակցությամբ գիտական սեմինարները և ամառային դպրոցները Արցախի երբեմնի գիտական մտքի օրանի համբավը վերականգնելու լավագույն ուղիներն են։ Ծմակաող 2017-3 գիտակրթական համաժողովի աշխատանքի մասին մանրամասն կպատմի կրթարանը, որից հետո առաջարկում եմ դիտել մեր հարցազրույցը Ինստիգեյթ Փակբաժնետիրական ընկերության տեխնիկական տնօրեն, ֆիզմատգիտությունների տեխնացու դոցենտ Վահագն Պողոսյանի հետ, ում հետ հանդիպման առիթը նույնպես ծմակահողի համաժողովն էր։ Երևակայությունն ավելի կարևոր է, քան գիտելիքը։ Գիտելիքը սահմանափակ է, երևակայությունը շրջապատում է աշխարհը։ Ալբերտ Էյնշտայն։ Լինելով բնության զավակ, մարդը միայն բնության գրկում է իրեն ներդաշնակ և երջանիկ զգում։ Հենց այդ ներդաշնակության պահերին են ծնվում լավագույն գաղափարները, ծրագրերը։ Այդ իմաստով վրանային ճամբարը լավագույն միջոցն է հավաքվելու և մարդու երևակայության թռիչքների մասին խոսելու համար։ Մարտակերտի շրջանի ծմակաող գյուղում միշտ էլ յուրահատուկ գիտական մթնոլորտ էր տիրում։ Արցախի Պանձալի Զավակը, ականավոր սովետական գիտնական և էլեկտրամեխանիկայի բնագավառ ռեկոնստրուկտոր, Հրթիռների գլխավոր էլեկտրիկ ակադեմիկոս Անդրանիկ Յոսիֆյանը ամուր կապված էր իր հայրենի երկրամասին ու մեծ ավանդ ունեցավ նրա զարգացման գործում։ Իսկ ամառվա տապին ծմակահողի իր հայրական օջախը դառնում էր ժամանակի գիտական մտքի հավաքատեղի։ Այդ բարի ավանդույթը շարունակում են Անդրանիկ Յոսիֆյանի քրոջ զավակները։ Սվետլանա Ավետիսյանի անսպառ էներգիայի և իր համախոհների հավատարմության շնորհիվ գործում է ծմակահողի կիրակնորյա դպրոցը։ Պարբերաբար համայնքում գիտաժողովներ և համաժողովներ են կազմակերպվում։ Իսկ Անդրանիկ Յոսիֆյանի հիմնադրած և իր անունը կրող դպրոցի բակում կազմակերպվում է պատանի բնագետների ամառային ճամբարը։ 2013 թվականին, երբ արվում էին առաջին քայլերը, քչերն էին հավատում հաջողությանը, սակայն կար գաղափարական միասնություն և բարի գործ կատարելու մեծ պատրաստակամություն։ Տիկին Ավետիսյանը առաջարկեց, այն ժամանակ մենք 4 ուսանողներ էինք, երկրորդ կուրսի կիրառական մաթեմատիկայի էինք սովորում, և ասեց, որ ինքը իր պլաններում այսպիսի մի աշխատանք կա և կուզենար, որ մենք ևս մասնակցություն ունենայինք այդ աշխատանքի մեջ։ Մենք սկսեցինք աշխատել սկզբից շաբաթ օրյա, հա, այդ դպրոցում, հետո որոշեցինք, որ շաբաթ օրը երեխաներին ավելի չծանրաբեռնելու համար ավելի լավ է սկսենք կիրակնորյա դպրոցի վրա աշխատել։ Մենք գալիս ենք այստեղ և 4 աղջիկներով դասավանդում էինք ինֆորմատիկա, մաթեմատիկա առարկաները, սկզբից մենք հիմք դրեցինք նրա վրա, որ ավելի շատ տրամաբանությունը զարգացնենք երեխաների մոտ, որովհետև ինչպես գիտենք, ծրագրավորումը մեր հենց մասնագիտական ամեն ինչը հիմնվում է հենց տրամաբանության վրա։ Սկսեցինք աշխատել այդ ուղղությամբ, հետո ասեցինք, որ կարելի է նաև փորձել, ինչու՞ չէ, ծրագրավորման որոշ փոքր ծրագրերից երեխաներին տեղյակ պահել։ Մենք սկսեցինք նաև Scratch և Krea ծրագրավորման լեզուներով, որոնք ավելի շատ երեխաների համար են, հա, իրանց համար, որպեսզի պատկերավոր լինի։ Շատ հաճելի էր երեխաների հետ աշխատելը, շատ, ու գիտեք ինչ, նաև նրանց հետ աշխատելը ավելի շատ մեզ օգնեց մեր առաջընթացի համար, մեր զարգացվածության համար, որովհետև մենք էլ էինք փնտրում ավելի հետաքրքիր դարձնելու այդ իրանց դասընթացները, ամեն անգամ մի նորություն փորձում էինք ցույց տալ նրանց, և ասեմ, որ ծմակահողը իմ կյանքում շատ մեծ դեր խաղաց, որովհետև առաջի գյուղն էր, որտեղ որ ես եկա, մնացի, չգիտեմ, ինչ որ աշխատանք էլ կարողացա, հա, ներկայացնել, այսինքն դա իմ համար այդ տարիքի համար, որ ասեցինք բարեգործական ինչ-որ բան կազմակերպենք, ես գտնում եմ, որ մեծ աշխատանք էր իմ համար։ Եվ ամեն տարի շփվելով նման մարդկանց հետ, այսպիսի
կոնֆերանսների կազմակերպումը, հա, միջազգային մակարդակի, հա, ինքը կոնֆերանսներին, ու ճիշտ ասած դրանք իմ համար շատ կարևոր են, որովհետև այդ շփումը այդպիսի մարդկանց հետ ինքը պետք է լինի, հա, ամեն մարդու կյանքում, եթե դու ձգտում ես ավելինին։ Ի սկզբանե եւ ճամբարի եւ համաժողովների եւ դպրոցի նպատակը ոչ թե կայուն գիտելիքի փոխանցումն էր, այլ բնագիտական առարկաների նկատմամբ հետաքրքրություն առաջացնելն էր։ Երիտասարդների եւ դպրոցականների շփումը գիտական ասպարեզում կայացած մարդկանց հետ, գիտական նորարարությունների հետ ծանոթացումը, որոնց արդյունքում մասնակիցների երևակայության մեջ պետք է բացվեն գործունեության նոր հորիզոններ։ Կարևոր այն է, որ մեր երիտասարդությունը ունենա շփման եզրեր Ղարաբաղը որպես երկիր, փոքր երկիրը, եւ սահմանափակեն այդ հնարավորությունները։ Ժամանակակից կյանքում ընդհանրապես, առավելապես գիտության ոլորտում առանց շփման զարգացում հնարավոր չէ։ Երիտասարդները պիտի իմանան ինչ է կատարում աշխարհում, պիտի ընդգրկվեն որևէ չափով, որևէ իմաստով այդ գործընթացների մեջ։ Շատ կարևոր է, որ նրանց մոտ հետաքրություններ առաջանան։ Ընդհանրապես ուսման պրոցեսում ամենակարևորը դրդապատճառը և շարժիչը դա հետաքրությունն է։ Թվով 3-րդ գիտակրթական համաժողովը տարբերվում է նախորդներից։ Ծմակաող 2017 համաժողովում այսօր զեկույցներով են հանդես գալիս տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում անուն հանած ընկերությունների արցախցի աշխատակիցները, երիտասարդ դասախոսները, նրանք, ում մոտ այս ոլորտի նկատմամբ հետաքրքրությունն առաջացավ հենց առաջին գիտաժողովների շնորհիվ, և դա Տիկինավետիսյանը համարում է իրենց մեծագույն հաջողությունը։ Համաժողովի հիմնական նպատակն է հնարավորություն տալ արցախցի երիտասարդներին ծանոթանալ այն նոր ուղղություններին, որոնք զարգանում են տեղեկատվական տեխնոլոգիաների և ընդհանրապես մաթեմատիկայի և ֆիզիկայի բնագավառում, ստեղծել պայմաններ, որ նրանք ոչ միայն մասնակցեն, այլև հետաքրքրվեն և զարգանան։ Ես ուզում եմ նշել, որ ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի համաժողովին մասնակցում են դասախոսներ, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ներկայացուցիչներ ոչ միայն Երևանյան բուհերից, այլ նաև Արցախից։ Մասնակցում են Synergy, Instigate ընկերությունների երիտասարդ աշխատակիցները, Արցախի պետական համալսարանի երիտասարդ դասախոսները։ Սա առաջին տարին է, երբ մենք տեսնում ենք և հրավիրում նոր կենթանի լավ կադրեր, և նրանք համաժողովին հանդես են գալիս հետաքրքիր զեկույցներով։ Առաջին քայլն արված է, և ես կարծում եմ, որ հերթական համաժողովները մենք արդեն կկազմակերպենք հենց Արցախի խելացի և հեռանկարային երիտասարդների ուժերով։ Այստեղ հավաքվել են Արցախի և Երևանի պետական համալսարանների Պոլիտեխնիկական ինստիտուտի ուսանողները, ինչը հնարավորություն է տալիս դասախոսություններին կից նաև կլոր սեղաններ, քննարկումներ կազմակերպել և խոսել գիտության և գիտական հեռանկարների մասին։ Մենք հիմնականում շոշափում ենք այն ուղղությունները, որոնք Արցախում որոշակի հիմք ունեն, զարգանում են, և հենվելով հայաստանյան և արցախյան փորձի վրա, մենք կարող ենք համատեղ ուժերով բարձրացնել առկա մակարդակը, հաշվի առնելով արցախցի երիտասարդների մեծ ներուժը։ Այս տարվա միջոցառումների մեր գիտական ծրագիրը բաղկացած է 3 մասից։ Մենք ընտրել ենք 3 թեմա, որոնք առաջին հայացքից իրար շատ մոտ են։ Առաջինն այն ուղղությունն է, որ այսօր արագ ձևավորվում է աշխարհում և կոչվում է մոլեկուլային մեքենաներ։ Դրանք ռոբոտներ են, որոնք 1000 անգամ փոքր են բջջից։ Իմաստը հետևյալն է. եթե մենք սովորենք այդպիսի ռոբոտներ ստեղծել, կկարողանանք շատ ճշգրիտ կատարել զանազան քիմիական փոխակերպումներ, ընդ որում աշխատել օրգանիզմի ներսում այնպես, որ վերջինիս վնաս չհասցվի։ Դա որպես առաջին մաս, բժշկաքիմիական։ Դա առաջին քայլն է կենթանի համակարգերին շատ նման արհեստական համակարգեր ստեղծելու ուղղությամբ։ Իհարկե դա մի կողմից շատ վտանգավոր ուղղություն է, բայց միևնույն ժամանակ շատ տպավորիչ։ Ես գիտեմ օրինակ, որ IBM-ն այսօր մեծ ներդրումներ է կատարում համակարգիչը բջջին միացնելու ուղղությամբ։ Այդպիսի համակարգչային կառավարման միջոցով հնարավոր է օրինակ ճնշել քաղցկեղային բջիջները, կառավարելով դրանք, և դա ուղղակի ֆանտաստիկ է, կառավարելով DNA-ի գենետիկ ինֆորմացիան։ Այսինքն խոսքն այն մասին է, որ այսօր մարդկությունը սկսում է ամենատարբեր կողմերից շատ ակտիվ ներգործել կենթանի բնության էության վրա, և մոլեկուլային մեքենաները հենց այդ կողմերից մեկն են։ Հասկանալի է, որ այդ գիտատեխնոլոգիաները շատ թանկ են, և գործնական տեսանկյունից Արցախում դժվար թե հնարավոր լինի ստեղծել այդ ուղղությամբ աշխատող որևէ խումբ։ Սակայն կրթական փիլիսոփայության տեսանկյունից դա ծայրահեղ կարևոր է։ Նախկինում ով կարող էր մտածել, որ ժամանակակից մակարդակի ռոբոտաշինություն կարող է այսպես ակտիվ զարգանալ Արցախում։ Այնուամենայնիվ դա այդպես է։
Երկրորդ մասը ներոնային ցանցերի կառավարման համակարգերն են։ Ներոնային ցանցերը մեծ տնտեսական վարչական կառույցների գերժամանակակից համակարգայնացված կառավարման համակարգեր են։ Այն որ այսօր համակարգչային տեխնոլոգիաները ներդրվում են սոցիալական փոխհարաբերությունների համակարգում հայտնի է բոլորին։ Այն որ Արցախում էլ այսպես թե այնպես պետք է արվի եւս բնական է, եւ այսօր արդեն պետք է նախապատրաստել մարդկանց ապրել այդ ամենի հետ ներդաշնակ։ Եթե արվում է համաժողովի ընթացքում, որտեղ առաջատար տեղ են գրավում Երևանյան մասնագետները, այս ոլորտում գործող առաջատար ընկերությունների աշխատակիցները։ Երրորդ թեման եւս շատ կարեւոր է։ Դա ռոբոտաշինությունն է, ժամանակակից ճարտարագիտական մտահաղացումը, նախագծման ժամանակակից տեխնոլոգիան, ժամանակակից արտադրանքը, որն այսօր մեծ պահանջարկ ունի ամենատարբեր ոլորտներում, եւ դա Արցախում իսկապես արկա է, ստեղծվում է, եւ մենք նպատակ ունենք կողմնորոշել երիտասարդներին ժամանակակից մեթոդների ուղղությամբ, որպեսզի նրանք այդ մեթոդներն իրագործեն այստեղ։ Սրանք թեմաներն են, դրանից բացի մենք սոցիալական նպատակներ ունենք, անմիջական շփում, մշակութային նպատակներ, ծանոթություն Արցախի կենցաղին եւ ավանդույթների հետ։ Վերջապես սա ամենալավ իրական երիտասարդական վայրն է, որովհետեւ վրանային ճամբարը լավագույն վայրն է անմիջական եւ կենթանի շփման համար։ Մենք ներկայացնում ենք այստեղ FimeTech ընկերությունը։ Մենք սեմինար կատարեցինք այստեղ ներոնային ցանցերի վերաբերյալ։ Բավականին մաչելի ձևով երեխեքին ներկայացվեց, թե ինչ բան է ներոնային ցանցերը, դրանց կիրառությունը ներկայիս գիտական ու պրակտիկ ոլորտներում, ինչեր կարան ստանան, ընդհանրապես ինչ արդյունքներ կարող է ստացվի ներոնային ցածերի կիրառումը եւ ինչ խնդիրները հնարավոր լուծել։ Ամենակարևորը, որ կա հիմիկվա երիտասարդության մեջ, այսօր տեսնում եմ, հողի ահավոր կապված են։ Իրանք նպատակ ունեն ոչ թե ինչ որ սովորելու ճյուղեր մանգան դրսում, այլ դրսից ճյուղերը բերեն ներս։ Մեծ պոտենցիալ կա, որ կարողանան դրսից շատ մեծ գիտելիքներ եւ զարգացման ճյուղեր մտցնեն Արցախ, Արցախի զարգացման համար։ Որպես ապագա ծրագրավորողի եւ ինչու ոչ ապագա գիտնականի շատ հաճելի է լսել ու նոր գիտելիքներ ստանալ այստեղից։ Կոնկրետ իմ հետաքրքրությունների շրջանակում ներոնային ցանցերն են, որոնց մասին եւս դասախոսություններ կան։ Մասնակցում եմ համաժողովին, բայց կմասնակցեմ նաեւ ամառային դպրոցին, որը ամենամյա է եւ իրագործվում է տեղի երեխաների համար, որպեսզի նրանք ծանոթանան նորագույն տեխնոլոգիաներին, սովորեն ծրագրավորման լեզուներ, ծրագրավորման հմտություններ ինչու ոչ եւ սկիլեր, հա, որ կարողանան հետագայում տեխնիկական գիտությունների ասպարեզում սովորելիս ինչ որ ավելի պինդ հիմք ունենալ։ Այստեղ հանդես եմ գալու որպես ուսուցիչ ու հիմնականում դասավանդելու եմ ծրագրավորման լեզուն եւ ալգորիթմներ։ Դրանք երեխաների համար շատ կարեւոր են, մանավանդ ալգորիթմները, որովհետեւ ցանկացած ծրագրավորողի համար էլ ալգորիթմների իմացությունը երևի առաջնային է, իսկ սին հիմա ամենաստատիկ, ամենակայուն լեզուներից է, որը երևի ծրագրավորման ոլորտում միշտ իր տեղը կունենա։ Դասախոսությունները այնքան հետաքրքիր եւ մաչելի են մատուցվում, որ ակամայից ինքդ էլ ուզում ես խորասուզվել այդ կախարդական աշխարհը։ Եվ հասկանալի է դառնում մասնակիցների ոգևորությունն ու աչքերի փայլը։ Նրանք հասկանում են, որ կարող են դառնալ գիտական առաջընթացի մասնակիցը, եւ Արցախի անունը դարձյալ հնչեցնել որպես գիտական մտքի օրան։ Շնորհակալություն, որ մեզ ժամանակ հատկացրիք եւ համաձայնեցիք մի փոքր հարցազրույց տալ։ Քանի որ համաժողովը առիթ հանդիսացավ մեր հանդիպման համար, կխնդրեի նախ խոսենք համաժողովի նպատակների եւ հեռանկարների մասին։ Համաժողովը նվիրված է Անդրանիկ Յոսիֆյանի հիշատակին, ամեն տարի կազմակերպվում է իր գյուղում, այս դպրոցում։ Մենք էլ ուրախությամբ մասնակցում ենք։ Կարծում եմ իր առանձնահատկությունն այն է, որ գալիս են նաև Մոսկվայից, Երևանից, այլ տեղերից գիտնականներ ու խոսում են թեմաների մասին, որոնք կիսագիտական, կիսաֆիլիսոփայական բավականին բարձր կամ բարդ թեմաներ են, այսինքն հնարավորություն է ստեղծվում երեխեքի համար մի պահ շփվել մի միջավայրի հետ, որը առանձնահատուկ է համասաններին, բարձրակարգ համասաններին, այդ զգալ դա ինչ է, որտեղ համասանը այդքան իր արժեքը այդքան այդ նույն այդ գիտության մեջ չի, որ դասագրքերում կա, դա արցանցել կա, կարող ես դասագիրքը առնել ինքդ էլ սովորել, այլ այդ միջավայրի մեջ, որտեղ այդ մարդիկ են, ովքեր այդպես թեմաներից են խոսում, միայն
գիտությունից ու բիզնեսից չէ, այլև փիլիսոփայությունից, բարոյականությունից եւ այլն։ Կարծում եմ այդ առումով ինքը առանձնահատուկ կա, ոչ մի պրակտիկ ինչ-որ խնդիր դրած չի, ուղղակի հիշում եմ Անդրանիկ Յոսիֆյանի հիշատակին դուրքնա, բայց միջավայրը, որտեղ երեխաները այդպեսին հնարավորություն ունեն, կարծում եմ դա իր հիմնական առանձնահատկությունը։ Համաժողովին դուք հանդես եք գալու նաև դասախոսությամբ, ուզեմ մի փոքր ներկայացնեիք ձեր դասախոսությունը։ Քանի որ ասացին, որ լինելու են ցանցային մասնագետներ, մենք ընտրեցինք մի թեմա, որը կապված է ցանցերի հետ, ցանցային հաղորդակցության հետ։ Մեր ընկերություն, իսկ այդ խմբի ընկերություններից մեկը, որ կոչվում է Լևիաթան, ստեղծում է համացանցային հարթակ, որը ամբողջովին ապակենտրոնացված է, ի տարբերություն հայտնի հարթակների, որոնք ունեն կենտրոնական կայքեջ, ոնց որ eBay-ի առևտրի համար, Facebook-ը հանրային շփման համար, կամ ասենք Google Maps, հա, այդ ծրագիրը, որ քարտեզները, այդ բոլորը կենտրոնացված հարթակներ են, որոնք հիմա կոչվում են ամպային ծրագիր, ամպային կիրառություններ կամ ամպային հավելվածներ։ Ժամանակակից համացանցային բոլոր հավելվածները ըստ էության ամպային են, բայց իրենց առանձնահատկությունը այն է, որ իրենք այնուամենայնիվ կենտրոնացված են եւ կենտրոնական կառավարման տակ են։ Բայց վաղուց արդեն համացանցում արկային նաեւ ամբողջովին ապակենտրոնացված համակարգեր, որոնք սկզբից օգտագործվում էին զուտ որպես ֆայլերի պահելու տեղ, հետագայում նաեւ իրար հետ ֆայլեր կիսվելու, հանրային շփման եւ այլն, արդեն բավական տարածվել են, ամենահայտնին թերևս այդ առևտրի միջոցն է, որ Bitcoin-ն է կոչվում կամ blockchain։ Դրանք իսկապես, ասենք, հիմնովին ապակենտրոնացված են, որևէ կենտրոնական կառավարման տեղ չունեն։ Եվ այդ տեխնոլոգիաները ոնց որ ենթադրվում է, որ ապագայում, մոտ ապագայում դրանք են ամենամեծ տեղը գրավելու։ Եվ մեր ընկերությունից մեկը զբաղվում է նմանատիպ տեխնոլոգիաներով, Leviathan է կոչվում, փորձում ենք ստեղծել հարթակ, որտեղ մարդիկ ոչ միայն կշփվեն կամ առևտուր կանեն, այլև հնարավորություն կունենան ազատվել այն պրոբլեմներից, որը ունի այսօրվա մեդիան, որը հիմնականում կապված է գովազդահեն տնտեսության հետ, այսինքն ապրանքների գնումը կատարում է ոչ թե հնում, ոնց էր առաջ, մարդիկ փող էին տալի կատալոգային առնում, կատալոգից նայում էին, երբ որ որոշում էին առանձնացնում ինչ-որ բան գնել, կոշիկ կլինի, հագուստ կլինի, թե կահույք կլինի, թե տուն, իրանք սկզբից գումար էին վճարում, առնում էին կատալոգը, հետո կատալոգից նայում էին, որոշում էին ինչ առնեն, գնում առնում էին, բայց կինոն նայելուց կինոն չէր ընդհատվում գովազդով։ Հետո մի 30 տարի առաջ սկսվեց այդ անցումը գովազդային տնտեսությանը, որը իր հետ բերեց մեծ բնականաբար տնտեսական առումով այդ բիզնեսներին օգուտ տվեց, բայց մարդկային կենցաղի եւ նաեւ երեխեքի դաստիարակության վրա շատ վատ արդյունք թողեց, որտեղ անթատ այդ գովազդով գնում է այդ եսի քարոշչությունը, որ դու կարևոր ես, քո հակածը կարևոր է, քո կերածը կարևոր է, քո նիհարածը կարևոր է, արդյունքում մեծանում են երեխեք, որոնք ոչ դրիվ ապակողմնորոշված են ընդհանուր բարոյական առումով, էլի, այսինքն ինչն այս կյանքում կարևոր, ասենք դրես կարևոր, թե քո ընտանիքը, թե քո պետությունը, թե քո մոլորակը, սա խառնած է իրանց մոտ, առաջ տեղում է դիեսն է, մետ ունուր մնացածը, ու դա բերեց այսպես կշված պարողական այդ ճգնաժամի սպարողականության, եւ հիմա մենք տեսնում ենք ամբողջ աշխարհում այդ միտումը կա, եւ մենք էլ ենք այդ ուղղությամբ աշխատում Լևիաթանում, անցում նորից դեպի ոչ թե կատալոգային, այլ որոնումային համակարգեր։ Այսինքն, երբ որ ես որոշում եմ, ասենք, հագուստ առնեմ, այդ ժամանակ որոնում եմ կատարում, ոնց որ eBay-ի, եթե օգտագործել եք eBay, Amazon այդ համակարգերը, այնտեղ ճիշտ այլի գովազդ կա, ինչ որ տեղեր հանդդ խցկում են գովազդը, բայց եթե հանենք eBay-ից գովազդը, թողենք միայն որոնման համակարգը, ապա ինչ որ առումով Լևիաթանը հենց դրան է ծառայում, բայց ի տարբերություն eBay-ի չունի կենտրոնացված բան, ինչ շատ նման է Bitcoin-ին այդ առումով։ Այսինքն ստեղծում ենք հարթակ, որը ամբողջովին ապակենտրոնացված է, չի պատկանում որևէ մի կազմակերպությանը, այլ թվում նաև մեր կազմակերպությանը, որտեղ ինքը ուղղակի բաց համակարգ է, ոնց որ Bitcoin-ը, եւ չունի այդ գովազդային համակարգը, այլ փոխարեն ունի որոնում։ Այսինքն մարդիկ որոնում են ինֆորմացիա իրանց, եթե ասենք այս առավոտյան, ասենք նորություններն են ինձ, ոչ թե հերոստա եթերի խմբագիրն է որոշում ես ինչ նորություններ կնայեմ, այ ես ինքս եմ, ընդհանրենք ուրբաթ երեկոյան նորությունների ին որոնման համակարգը ես ինքս եմ կարգարում, 10 րոպե ասենք Հայաստանի մասին, 10 րոպե աշխարհի մասին, 10 րոպե սպորտ, ինքս եմ կարգարում, գրում եմ սպորտից ինչն է ինձ հետաքրքրում եւ այլն։ Այդպեսի համակարգ է կառուցվում, շատ չեմ ուզում երկար պատմեմ։ Համաժողովը Արցախը ձեր այցի միակ նպատակը չէր, մյուս ձեր ծրագրերի մասին նաև մի փոքր պատմեք։ Այս այցի մեջ, ծրագրի մեջ նաև մտնում է
ուղևորություն քարվաճար, որտեղ բացվում է, վաղը բացվելու է Արմատ ճարտարագիտական այդ աշխատանոցը, որ այս պահիդրությամբ արդեն 200 դպրոցներում Հայաստանի բոլոր մարզերում կա, Արցախի մարզում դեռևս միայն Ստեփանակերտում եւ եւս մի տեղ կա, չեմ հիշում գյուղի անունը, եւ երրորդն է բացվում Քարվաճառում։ Ծմակաղումը ճիշտ ասած կա համարա բոլոր բաղադրիչները, թերևս բացի այս շաղափային հաստոցից մնացածը կան։ Հուսով ենք այս տարի Արցախում շատ կտեղադրվի։ Առաջինը, այս տարվա առաջինը Քարվաճառում է դրվում, վաղը բացումն է, գնում ենք այնտեղ։ Արմատը երևի արդեն շատ է դրա մասին խոսվել, սկզբից ինքը ստեղծվեց որպես ոնց որ բան, ավելի շուտ այնպես քարոշչական գործիք, որպեսզի ծնողները հասկանան, որ ճարտարագիտությունը նույնպես պահանջված մասնագիտություն է Հայաստանում, որ կան դեռ հիմնարկներ, կան գործարաններ, որտեղ երեխաները կարող են ստանալով էլեկտրատեխնիկայի, էլեկտրոնիկայի, միկրոէլեկտրոնիկայի կամ ծրագրավորման կամ ռոբոտաշինության ոլորտում մասնագիտացում, իրենք կարող են իրենց ընտանիքը պահել, աշխատել, ապրել Հայաստանում, իրենց մարզում նույնիսկ, արդեն շատանում են մարզային կենտրոնները։ Հետագայում արդեն, երբ որ այդ քարոշչական հարցը լուծվեց, արդեն բոլորը գիտեն, որ ինժեներությունը նույնպես հնարավոր է տուն պահել, միակ, ասենք, մենակ բժշկություն, իրավաբանություն, տնտեսագիտությունը չի, որտեվ առաջ, օրինակ, նույն Ստեփանակերտի ֆիզմատ դպրոցի երեխեքի մեծ մասը գնում էին հետո հաշվապահական, այսինքն սովորում են ֆիզմատում, հետո դառնում էին հաշվապահ, հիմա ոնց որ փոխվել է, արդեն ծրագրավորումը արդեն ցանկի մեջ է։ Հիմա ավելի բարդ խնդիրներ ենք մեր առաջ դրել, ուզում ենք արդեն Երևանից ապակենտրոնացնենք ոնց որ դեպի շրջաններ, հատկապես այդ արտապատվիրման տիպի աշխատանքները, երբ որ պատվեր է ուղարկվում ու թիմը անում է, ոչ թե իրանք են իրանց սեփական արտադրանք սարքում, դրանով էլ առաջ Հայաստանը զարգանում, Հայաստանում ՏՀՏ-ն, հիմա ոնց որ սկսում է անցում դեպի սեփական ստարտափներ, սեփական արտադրանք, բայց այդ արտապատվիրումը իր լավ կողմը ունի, որտեղ որ դու Եվրոպայից, ԱՄՆ-ից տանում ես պատվերներ, արդեն իրանց սեփական արտադրանք տվող ընկերությունները այնտեղ կան, իրանք գործը արտապատվիրում են Հայաստան, դու սկսում ես շփվել այդ առաջատար տեխնոլոգիաների ու խնդիրների հետ ու նաև դրանց լուծման միջոցների հետ, ոնց որ ուսումը շարունակվում է աշխատանքի ընթացքում, արտապատվիրման այդ աշխատանքի առանձնատկությունը դրանում է կայանում։ Եվ մենք 2006-ից մենք սկսեցինք մարզեր տեղափոխել գործը, 2006-ին Գյումրիում բացվեց առաջի մասնաճյուղի ինստիգեյթի, 2010-ին, երբ որ տեսանք, որ ուղղակի ֆինանսական վերլուծությունը ցույց տվեց, որ դա ձեռնտու է, այսինքն դա ոչ թե բարեգործական ինչ-որ բան էր, որ Գյումրիում էլ մասնաճյուղ լինի, մարդիկ աշխատեն, չգան Երևան ապրեն, այլ պարզվեց, որ շահութաբեր է, ավելի քան Երևանում, եւ որոշում կայացվեց, որ ռազմավարության մեջ մտնի, մարզերում աշխատատեղը, բանը, մասնաճյուղեր ստեղծել է։ Եվ անմիջապես ստեղծվեցին Ստեփանակերտի Վանաձորի ուսումնական կենտրոնները 2010 թվին, եւ մեկ տարի անց երկու տեղում էլ ստեղծվեցին մասնաճյուղեր, ու մինչեւ հիմա գործում են երկուսն էլ բավականին հաջող, հատկապես Վանաձորինը, Ստեփանակերտի նաև հետագա ինստիգետ մոբայլի մասնաճյուղը բացվեց, հիմա արդեն երկու ընկերություն կա ինստիգետի խմբից Ստեփանակերտում։ Ստեփանակերտի մասնաճյուղերի մասին կուզեի մի քիչ ավելի մանրամասն պատմեիք։ Մենք սկսեցինք 2011 թվին արտապատվիրելով համացանցային հավելվածների պատրաստման հետ կապված խնդիրներ, հետագայում նաև մենք էլեկտրոնիկայի ներդրված համակարգիր, ասենք դյուրակիր հավելվածների ստեղծում եւ այլն, տենց գործեր էլ ավելացան։ Մենք անթատ աշխատում ենք մասնաճյուղերի մեջ, անթատ գործողումներ կազմակերպել, որ մարդիկ իրարից չփեն, ծանոթանան ու փորձի փոխանակում անեն, նաև ամուսնանում են, ասենք մարզից մարզ, արդեն առաջի դեպքը չի, մոտ 40-ից ավել ամուսնություններ են եղել արդեն հիմնարկի դերսում, այնց որ ձեռի հետ մեզ կողմնակի էֆեկտներ են լինում, դե որովհետև բոլորը երիտասարդ են, նույն տարիք են, ու մենք շատ ժամանակին շատ քիչ ընկերություններից ենք, որ առանց փորձի ընդունում էինք աշխատանքի, ինքներս էինք սովորացնում, հիմա արդեն քանի որ պահանջարկը շատ մեծ է մասնագետների եւ մասնագետների որակն է շատ ցածր, հիմա բոլորն են այդպես անում, այսինքն ընդունում են աշխատանքի, աշխատանքի ընթացքում ավարտում են սովորելը, սովորացնում են նորեն աշխատում, որտեղ այլ հնար չկա, շատ մեծ պահանջարկ կա աշխատողների այս ոլորտում, ու
չեն հասցնում ոչ համալսարանները, ոչ էլ։ Իհարկե կազմակերպությունների համար դժվար է անընդհատ աշխատող պատրաստել եւ այնուհետեւ աշխատել նրանց հետ։ Երբ է ստեղծվելու այն հիմքը, այն դպրոցը, որի հիման վրա կարելի է արդեն պատրաստի մասնագետներ ունենալ։ Այդ ուղղությամբ շատ աշխատանքներ են տարվում ինֆորմացիոն տեխնոլոգիան ձեռնարկություն միությունը, որ այդ արմատը ստեղծեց ու հիմա էլ հաջորդ նախագիծն է սկսել անել։ Փորձում է, ոնց որ դպրոցից արմատի ավարտած երեխաները, որ գալիս են, իրանց մի մասը բնականաբար կգնա համալսարան, կուժեղացնի համալսարանը, որովհետև ինքը էլ չի լսի այդ ստից դասախոսներին, ինքը իր պահանջներով կգա եւ ստիպված ներքևից այդ ճնշումով կստիպի, որ համալսարանը ուժեղանա։ Մի մասն էլ, որը չի գնալու համալսարան, մենք իրենց համար ուզում ենք այլ ընտրանք ստեղծենք, որ ոչ թե գան գործի տեղում սովորեն, այլ ավագ դպրոցում մի քիչ ավելի նպաստավոր ծախսեն ավագ դպրոցը։ Եթե իրենք արդեն գիտեն ավագ դպրոցում, որ չեն գնալու համալսարան, մյուս իրենց ընկերները պատրաստում են շտեմարաններին, բան որ պատրաստ որ ընդունվեն, իրենք ուզում ենք արդյունավետ ծախսեն եւ իրենց համար ստեղծել ենք մի նոր ձևաչափ, որը իրականում համապատասխանում է մասնագիտական ուսուցմանը, այսինքն տեխնիկումներին 4 տարվա կրթությունա, ոչ թե 3, կոչվում է իրական դպրոց։ Այս պահին առաջի բաժին, առաջի պիլոտային ծրագիրը արվում է Երևանում, այս տարի ավարտեցինք առաջի 10-րդ դասարանցիները, վերջում ավարտական եկանք տաք ջրից մինչև զուար սարերով անցանք, այսինքն միայն ծրագրավորում չեն սովորում իրանք, շատ-շատ բաներ են սովորում, հիմա կամ կարդալ գրել, որտեղ հետա չգիտեն, բազմա դպրոցում կարելի է հասնել 9-րդ դասարան կյանքում մի անգամ գիրք չկարդացած վիճակում, հիմա մենք այդ ամբողջ խնդիրները լուծելով ենք զբաղված, որից հետո նաև կսկսենք մասնագիտական ուսուցումը ու հույս ունենք այդ 4 տարում, այսինքն 3 տարի ավագ դպրոց պլյուս եւս 1 տարի, մենք իրանք կպատրաստենք այն վիճակի գտնենք, որով որ մեր հիմնարկներում մարդիկ գալիս են մոտապես 3-րդ տարում։ Այսինքն ընդունվում ես հիմնարկ, մոտ մի տարի էլ դեռ սովորում ես ու փորձես հավաքում, նոր դառնում ես ոնց որ կրծեր մասնագետ, ուզում ենք այդ վիճակի հասցնենք մեր երեխեքին այդ իրական դպրոցում։ Այս տարի դիմել ենք առարությանը, որպեսզի 60 տեղ հատկացնեն, մենք ենք ամբողջ ֆինանսավորումը անում, տեղերը համապատակում են մեր ֆինանսավորման ունակությամբ, այս պահին 60-ին ենք կարծում, որ կկարողանանք ապահովել։ Փորձում ենք նաև արտասահմանյան հայերին հնարավորություն տալ իրենց երեխաներին ուղարկել այստեղ, կարծում ենք հիմա այս պայն Բեյրութում են ասել եւ Տաշկենտում, ինչ որ հայեր կարող են իրենց երեխաներին ուղարկեն, ըստ տարի կհավաքի 60 հոգանոց թիմ, անցյալ տարի 20 հոգի էր։ Հիմա իրենք կգնան 11-րդ դասարան, իսկ 60-ը կգան 10-րդ դասարան։ Եվ նպատակը ոչ թե մի հատ ինչ որ էլիտար դպրոց սարքելն է Երևանում, այլ համակարգ, իրական դպրոց, այդ կրթական համակարգը, որը թույլ կտա այն երեխին, ովքեր չորոշել են համալսարան չգնալ, ալտերնատիվ ճանապարհ դեպի արդյունաբերություն հենց մեր ոլորտ։ Ռոբոտատեխնիկա, միկրոէլեկտրոնիկա, ծրագրավորում, ներդրված համակարգերի ծրագրավորում, համացանցային եւ դյուրակիր հավելվածների ծրագրավորում։ Եթե այս պիլոտային ծրագիրը հաջողվի, երբ եւ որտեղ եք նոր դպրոց, իրական դպրոցներ բացելու։ Այս պահին մի կազմակերպության հետ ենք խոսում, որը մի քանի տեխնիկումներ Հայաստանի մարզերում ֆինանսավորումը, այնտեղ Կարուձև եւ այլն, եւ իրենք շատ ուզում են նաեւ այս արմատ լաբորատորիաները ներադրել իրանց դպրոցներում եւ ուզում են նաեւ իրական դպրոցի համակարգը ներգրավեն։ Ուղղակի իրանց մոտ կրթությունը 2 կամ 3 տարի է, ոչ թե 4, իսկ մեր ձևաչափը 4 է։ Հիմա մենք իրանց հետ բանակցում ենք, որպեսզի տեղավորենք գոնե 3 տարվա ծրագրի մեջ, այդ դեպքում միանգամից կարող է այս տարի 7 տեղ բացվի։ Հələ չեմ ուզում ժամանակից առաջ գնամ։ Ամեն դեպքում մենք դեռ կենտրոնացած ենք Երևանյան այդ պիլոտային փորձարարական ծրագրի վրա, որովհետև դեռ ձևավորվում է այդ դասավանդման պլանը, որը իր մեջ նույնպես ահագին փոփոխություններ ունի հին ձևի համեմատ, որովհետև մարդկությունը փոխվել է այս վերջի 10-20 տարվա մեջ, ճգնաժամի մեջ ամբողջ աշխարհի կրթական համակարգը, միայն հայկականը չէ։ Մարդիկ առաջ սովորում էին, ինչ որ ժամանակ ոնց որ ներդրում էին անում իրենց ապագա աշխատանքի մեջ, հետո սկսում էին աշխատել, հիմա կյանքը փոխվել է, հիմա ամբողջ աշխատանքի ընթացքում դու պիտի սովորես, եթե դու օրը 2 օր չես կարդում, այդ օրը օր չի, այդ օրը դու հետ ես ընկնում քո մրցակիցներից, այդ օրը քո գործի մեջ դու հետ ես ընկնում ու հնարավորություններ ես բացթողում, որոնք պոտենցիալ ունենք առելի հնարավորություններ։ Այսինքն մենք մի դարաշրջան ենք մտել, որտեղ ուսուցումը եւ աշխատանքը, ընդ որում ինքնուսուցումը եւ աշխատանքը համարը անանջատելի են մինչև աշխատանքային այդ կարիերայի ավարտը, այսինքն ամեն օր դու պետք է անընդհատ ինքնակրթությամբ զբաղվես։ Հետևաբար այդ միայն կրթությամբ զբաղվելու ժամանակահատվածը նպատակահարմար է մինիմիզացնել հնարավորինս, ասենք հիմնական են
ասենք հիմնարար առարկաներ, հիմնարար գիտտեղեկություններ աշխարհի կառուցվածքի մասին, աշխարհի պատմության մասին, քաղաքակրթության մասին, ունակություն ինֆորմացիա դասակարգելու, գտնելու եւ խոսալու, շփվելու։ Այդ ամբողջը, եթե տրվում է մարդուն եւ հնարավորությունը եւ սովորացնում ենք իրեն, որ ինքը ամբողջ կյանքում հետագայում օր երկու առաջ կոպիտ ասած կարողանա կարդալ, ուրեմն մեր խնդիրը լուծված է, որտեղ ինքը միևնույնն է ամեն օր պիտի աշխատելուն զուգահեռ սովորի։ Ու փորձում ենք հիմա այդ իրական դպրոցում կենտրոնացնենք այդ ընդհանուր կրթությունը՝ համակողմանի, փիլիսոփայության ներառմամբ, պատմության, գրականության, ամբողջ աշխարհի մասին պատկերացում, արվեստի ճյուղեր եւ այլն, այսինքն որպեսզի մարդ լիարժեք իրան պետության եւ ընդհանուր այսօրվա քաղաքակրթության անդամ զգա ավարտելուց։ Իսկ այն մնացած մասնագիտական բաները զուտ ուղակի իրան ունակություն ենք տալիս, որ ինքնուրույն կարողանա սովորել իր ամբողջ կյանքի ընթացքում։ Բացի Արմատից եւ իրական դպրոցից, ինչ այլ կրթական ծրագրեր ունի ձեր կազմակերպությունը։ Իրական դպրոցն էլ Արմատն էլ միայն ինստիգեյթի ծրագիրը չի, ինֆորմացիոն տեխնոլոգիայի ձեռնարկությունների միության այս տարվա 40-ամյա ծրագրի կարևոր մասերն են։ Եվ երրորդ մեծ կտորը այդ քարամյա ծրագրի, որը նույնպես ինստիգեյթը չի անում, ամբողջ ԻՏԶՄ-ին, միգուցե էլի վերջ մնա մեր ուսերին, բայց ԻՏԶՄ-ն ընդունել է դա որպես իր հայեցակարգի կարևոր մաս, դա բարձրագույն կրթության մեջ նույնպես արդեն, եթե անցած տարիներին մենք կենտրոնացած ենք դպրոցի վրա եւ այս տարի սկսել ենք իրական դպրոցով տեղ պրոֆեսիոնալ ուսումնարանը զբաղվել, ապա այս հաջորդ 3-4 տարում ուզում ենք նաև բարձրագույն կրթությամբ զբաղվել։ Եվ այդ առումով մեծ եկընտրանքի առաջ ենք, ընտրենք մեկ համալսարան եւ իրան ուժեղացնենք, թե տարբեր համալսարաններում տարբեր ծրագրեր իրականացնենք։ Ընդհանուր ձևակերպումը խնդրի հետեւյալն է. Հայաստանում բարձրագույն կրթությունը ձախողվում է հենց սկզբից, որովհետեւ երկրորդ, երրորդ կուրսից մենք բոլոր ուժեղ երեխեքին հավաքում տանում ենք աշխատանքի, չենք թողում համասամ սովորեն, հենց մի քիչ շնչող մեկը կա, իրան վրաս գործի ենք ընդունում, մենք չընդունենք, մեր մրցակիցը գործի կընդունի։ Այդ իրավիճակում անհնար է ունենալ բարձրագույն կրթություն, որտեվ ուսանողը երրորդ կուրսում, բակալավրիատում պիտի օրը 20 ժամ, օրը 40 ժամ տնային աշխատանք անի, մտած այդպես են, ասենք, գիտնական դառնում էլի, ասենք Բերկլիում, Ստենֆորդի համալսարանում գիշերը 4 ժամ են քնում երեխեք, չեն հասցնում իրանց տնայինները անել։ Այդ ձևի մրցակցային պայմաններում, երբ որ դու երրորդ կուրսի երեխեքին տանում ես քեզ դրույքով աշխատելու, անհնար է, իրանք չեն կարող այդ գիտելիքահեն այդ կրթությունը ստանալ, որ այդ գիտահետազոտական պրոյեկտները անեն, որտեվ գիտահետազոտական լուրջ նախագծերը, որոնցով կարելի է հպարտանալ, որոնցով հպարտանում են Բերկլիում, Ստենֆորդում, դրանք արվում են մագիստրատուրայից հետո, ասպիրանտուրայի առաջին կուրսում կամ գոնե մագիստրատուրայի երկրորդ կուրսում։ Բայց մենք մեր մոտ այդ տարիքի երեխեք չկան, իրենք բոլորը հիմնակներում աշխատում են 1-ից 2 միլիոն աշխատավարձով։ Այսինքն այդ երեխան կյանքում ցեղանի վրա դրած 500 000 դրամ չի տես, երբ որ իրեն գալիս են ասում 500 000 դրամը բարի աշխատի, ինքը չի կարող հրաժարվի դրանից, բայց ինչքան էլ ուժեղ լիներ, ինչքան էլ երազեր գիտության զբաղվել, մենք իրան խլում ենք համասարից, բերում ենք մեր հիմնակներում աշխատելու։ Այսինքն այդ իրավիճակում մենք հրաժարվել ենք ընդհանրապես համասարաների ուժեղացման թեմայից, բայց այդ չեն կարող ընդհանրապես անտեսենք այդ փաստը, որ Հայաստանում պետք է ֆունդամենտալ գիտություններ, ֆունդամենտալ հետազոտություններ։ Եվ լուծումը տեսնում ենք հենց այդ նույն ձևի, ասում, պրոտիլոմանիա պրեմաս մերուսները, այսինքն եթե փողով են փախցնում այդ երեխեքին, ուրեմն փողով էլ պիտի պահենք։ Այս պահին քննարկվում է այդ լուծումը, այսինքն գոնե ընտրենք 3-4 ուժեղ պրոֆեսոր իրանց PhD ուսանողներով, իրանց ասպիրանտուրայի ուսանողներով եւ իրանց կողքի մագիստրոսներով, մի ամեն մի ոնց որ ասպիրանտին մի 9 մագիստրոսը, այտենց թեմեր 1-2 ընտրենք ու մոտակա 3-4 տարիներին մենք ֆինանսավորենք իրանց աշխատանքը, որպեսզի իրանք ասած կողք չնայեն, մեր հիմնարկներ չփորձեն գան ընդունվել կամ մենք մեր առաջարկներից հրաժարվեն ու մնան զբաղվեն գիտությամբ։ Այդ նպատակն ենք դրել ԻՏԶՄ-ով, մի քիչ բարթա, որովհետև կապված է ֆինանսավորման հայտմանման հետ, ու այդ հայթայթումը էլի մենք պետք է անենք, ոնց որ Արմատի համար արեցինք, ոնց որ իրական դպրոցի համար ենք անում, հիմա էլ պիտի նաև սրա համար անենք։ Չգիտեմ ինչքանով կհաջողվի այդ միջոցները հայթայթել, բայց ձևը այս պահին դա ենք որոշել։ Գոնե մի հատ հարգանքի արժանի, հպարտության արժանի տեխնատվական մեր ուժերով ֆինանսավորենք, այսինքն մի գիտնական, մի քանի ասպիրանտ ու մի 10 մագիստրոս իրար հետ միասին մի պրոյեկտ 3 տարի աշխատացնեն, հասցնեն այն վիճակի, որ իր հիման վրա արդեն երեխեքը տեխնատվականներ պաշտպանեն, մագիստրականներ պաշտպանեն, հոդվածներ գրեն,
Այդ ուղով եք դուք տեսնում Հայաստանի գիտական առաջընթացը, ապագան գիտական։ Այս պահին այդպեսի լուծում ենք գտել, որովհետև խնդիրը այդպես ենք տեսնում։ Մենք ուժեղ երեխեքին երրորդ կուրսից սենց հափշտակում տանում ենք, հոշոտում ենք համալսարանները, այս մեր ոլորտը, որովհետև անդադ թափուր տեղեր ունի, հիմա դրա պաշտպանությունը այդ երեխեքին աշխատավարձով ապահովելն է, սկսած ենք խոստումնալից, ընդհանրենք երկրորդ կուրսի մագիստրատուրա երեխեքի մի մասին, ոնց որ մենք ինքներս կոպիտ ասած ընդունենք աշխատանքի, որ իրանք իրանք գործով զբաղվեն, չգնան ինչ-որ ծրագրման ընկերություններում մեր նման աշխատեն։ Գիտական ինչ հեռանկար եք տեսնում Հայաստանի և Արցախի համար։ Տեսնում եմ հետևյալ խնդիրը։ Քանի որ մենք պատերազմի մեջ ենք անընդհատ, մեր մոտ անընդհատ խնդիրներ կան շատ լուրջ զենքերի արտադրության, շատ լուրջ, այսինքն այն, որ Իսրայելը ամենավերջի արտադրության, ամենավերջի հետա մշակման։ Ինքը 5 տարի առաջ Բաքվում բացեց Արևմտյան ինստիտուտը, մենք բանի տեղ չդրեցինք ու հիմա արդեն լավ որակյալ անոթաչուներով կարողանում են գործողություններ կատարեն։ Մենք ամենաարդի զենքի կիրառման վայրում ենք գտնվում, եւ եթե մեր կողմից է մշակումներ անեն, տեղում կիրառվեն, դա մեծ հնարավորություն է նաեւ միջազգային զենքի արտահանման այդ շուկայում մեծ տեղ զբաղացնելու ու իրոք մեզ հարգանքով ու մեծ տեղ կհատկացնեն մեր արտադրանքին, որտեղ շատ լավ գիտեն հենց տեղում դաշտում փորձարկված է։ Ու ռազմական հաջողությունները կբերեն նաև այդ զենքի արտահանման արդեն առևտրային հաջողությունների։ Ուղղակի դա ասես մեր դեմը դրած է, մենք դեռ չենք աճի այդքան, որպեսզի դա այդ մեր դեմը դրած բանը վերցնենք եւ օգտագործենք, բայց փառք մեր համատարին մեր հարևանին, ինքը մեզ անդած ստիպում է, որ մենք այդ անենք ու մի օր կանենք, էլ արդեն կան ոնց որ այդ գործողությունները գնում են, եւ դա բնականաբար խթանելու է թե ներքին տնտեսության զարգացմանը, թե գիտելիքահեն այդ ճյուղերի զարգացմանը, թե հետազոտությունների։ Շատ լավ, ձեզ շատ շնորհակալություն։ Ձեզ շնորհակալ։ Մեզ ժամանակ հատկացնելու համար։ Կալիֆոռնիայում գործող ստարտափերից մեկը ներկայացրել է իր տեսակի մեջ բացառիկ ավտոբուս, որը երթևեկելու է Լոս Անջելեսից Սան Ֆրանցիսկո ընկած ճանապարով, հնարավորություն տալով ուղևորներին ճամփորդել լյուքս դասի պայմաններում։ Երկհարկանի ավտոբուսը այնքան լավ պայմաններ ունի, որ այն կարելի է 5 աստղանի անվանել։ Սլիփ բաս կոչվող ավտոբուսով երթևեկելու համար հարկավոր է վճարել $115, դրա դիմաց ուղևորներից ամեն մեկին կտրվի հյուրանոցային տիպի հարմարավետ մահճակալ և դրանից լյուքս դասի այլ հարմարություններ։ Ընդհանուր առմամբ ավտոբուսում կա 24 մահճակալ, լոգասենյակներ, անձնական հանգստի գոտի, Wi-Fi կապ։ Բացի այդ, ավտոբուսում կան հատուկ օգնականներ, որոնք սպասարկում են ուղևորներին։ BMW ընկերությունը էլեկտրական սկուտեր է ներկայացրել, որը կարող է միջև 25 կմ/ժ արագություն զարգացնել։ X2 City անվանումը ստացած սկուտերը օգտագործման ռեժիմից կախված կարող է 25-ից 35 կմ տարածություն անցնել առանց վերալիցքավորման։ Էլեկտրական սարքի քաշը նույնպես կազմում է 25 կգ, այն համալրված է էլեկտրաշարժիչով, որը ներկառուցված է հետևյալի մեջ և սնվում է 408 Wh հզորությամբ լիթիում-իոնային մարտկոցից։ Արագությունը կարգավորվում է մեխանիկական համակարգով 8, 12, 16, 20 և 25 կմ/ժ տարբերակներով։ Մարտկոցի լիցքավորումը սովորական կենցաղային էլեկտրացանցից 2.5 ժամ կտևի։ Թուրինյան Կամալ դիզայներական ստուդիան արտասովոր նախագիծ է ներկայացրել ապագայի էլեկտրամեքենա, որը նաև ձիերի է օգտագործում որպես այլ ընտրանքային ուժային համակարգ։ Իտալական նորույթը ստացել է Viva անվանումը, հեղինակների մտահղացմամբ ընթացքի ժամանակ ձիերի օգնությամբ մեքենան լիցքավորում է մարտկոցները, իսկ երբ ձիերը հոգնեն, մեքենան կգործարկի էլեկտրաշարժիչը, այն կարող է ինքնուրույն ընթանալ բացառապես սեփական էլեկտրաէներգիայի հաշվին։ Արտաքինից կոնցեպտը այնքան էլ նման չէ ավտոմեքենայի, թափքը իրենից ֆուտուրիստական պարկուճ է ներկայացնում, այն 7 մետր երկարություն ունի, 2.5 մետր լայնություն և 2 մետր բարձրություն, սրահը նախատեսված է 4 ուղևորի համար և նմանակում է 2 դեմ դիմաց տեղադրված բազմոցներով սենյակի։ Պակիստանում աշխատանքի են անցել առաջին ռոբոտ մատուցողները, որոնք Մուլթան քաղաքի պիցերիայի հաճախորդներին սպասարկում են ժպիտով։
Ռաբիա Անի և Ջենի Աննով ռոբոտները ողջունում են հաճախորդներին և պիցամատուցում։ Հաստատության տնօրենի խոսքով այցելուներին դուր է եկել ինովացիոն սպասարկումը։ Ըստ հաճախորդների դա նաև երեխաներին զբաղեցնելու լավ տարբերակ է։ Ռեստորանի 24-ամյա տնօրենը նշում է, որ ոգեշնչվել է դիտելով Չինաստանի ռեստորանում սպասարկող ռոբոտ մատուցողների աշխատանքից։ Նա ռոբոտների պատրաստման համար անհրաժեշտ բոլոր մասերը հավաքել է հայրենի քաղաքում, իսկ ռոբոտների կառուցումը $6,000 է արժեցել։ Սա անօթաչու թռչող սարքի և շտապօգնության մեքենայի համադրություն հանդիսացող հետաքրքիր փոխադրամիջոց է։ Ուշագրավ նորույթը ստացել է Drone Ambulance անվանումը։ Ստեղծողների խոսքով այն կարող է օգնել հազարավոր կյանքեր փրկել։ Ամեն տարի տասնյակ հազարավոր մարդիկ են մահանում ուշտեղ հասած շտապօգնության պատճառով։ Մինչդեռ Drone Ambulance-ը կարող է էականորեն դեպի լավը փոխել իրավիճակը։ Հայտնի է, որ անօթաչուն ունի կոմպակտ մեքենայի մեծություն, դրանում կարող են տեղավորվել բժիշկը, հիվանդը, ինչպես նաև առաջին բուժօգնության համար անհրաժեշտ սարքավորումները։ Ի տարբերություն սովորական շտապօգնության մեքենայի, Drone Ambulance-ը կառուցման տեսանկյունից ավելի ծախսատար է, սակայն այն շատ ավելի էժան է, քան շտապօգնության ուղղաթիռները։ Գերմանական Audi մեքենաշինական ընկերությունը հրապարակել է նոր A8 մոդելի վերաբերյալ տեսահոլովակ, համաձայն որի նոր սերնդի սեդանը համալրված կլինի ոտքերի մերսման գործառույթով։ Մերսման ծառայությունից կկարողանան օգտվել հետևի շարքի ուղևորները։ Բացի այդ, տեսանյութից պարզ է դառնում, որ խոսքը կրունկների մերսման մասին է։ Մերսման գործառույթը հնարավոր կլինի ակտիվացնել դիմացի նստատեղի հետևի հատվածում ներկառուցված սենսորային պլանշետի միջոցով։ Նոր A8-ի շնորհանդեսը կայանալու է հուլիսի 11-ին Բարսելոնայում։ 4 դռնանի նորույթը կունենա ինքնակառավարման համակարգ, որը կկարողանա ինքնուրույն արագություն զարգացնել, արգելակել և կայանել։ Լոնդոնի թագավորական քոլեջի ուսանողի Դենի Կլոդը ստեղծել է արհեստական մատ, որը շարժման մեջ է դրվում ոտքի միջոցով։ The Third Thumb կոչվող սարքը ամրանում է ձեռքին, չկույտի կողքին։ Իր ֆունկցիաներով այն իրոք բութ մատին է փոխարինում։ Աղջիկն ասել է, որ իր հայտնագործությունով ինքն ուզում էր մարտահրավեր նետել պրոթեզավորման մասին ավանդական պատկերացումներին։ Համարվում է, որ այն հարմար է միայն սահմանափակ հնարավորություններով մարդկանց համար, սակայն The Third Thumb-ի նշանակությունը ոչ թե պարզապես ֆունկցիաները վերականգնելն է, այլ ցանկացած մարդու հնարավորությունները ընդլայնելը։ Արհեստական մատը շարժման մեջ է դրվում ճոպանների և շարժիչի, նաև ապարանջանում թաքնված Bluetooth մոդուլի օգնությամբ։ Աղջիկը կոշիկի մեջ էր տեղադրել ճնշման հաղորդիչներ, որոնք ազդակ են հաղորդում շարժմանը։ Ամերիկյան Tesla ընկերությունը սկսում է մեծ շուկայում իր առաջին ավտոմեքենայի Model 3-ի վաճառքը։ Գնորդներին շուրջ 30 Model 3 Magnish-ի ավտոմեքենա կմատակարարվի մինչև հուլիսի 28-ը, որին կհետևի 1500 մեքենայի արտադրությունը սեպտեմբերին, և ևս 20000 մեքենայի արտադրությունը դեկտեմբերին։ Երբ Tesla-ն առաջին անգամ ներկայացրեց մեքենան անցյալ տարվա մարտին, շուրջ 400000 հաճախորդ նախնական պատվեր տվեց։ Նորագույն մոդելը ներկայանալու է առնվազն 4 գույնով՝ կարմիր, արծաթագույն, մետալիկ մոխրագույն և սև։ Մոդել 3-ի նախնական արժեքը կազմում է $35,000, ևս $5,000 արժե ավտոպիլոտ համակարգի տեղադրումը։ Tesla-ն 2016-ին շուրջ 80,000 մեքենա է վաճառել ողջ աշխարհով, 50,000-ը 2015-ին։ 100 կիլոմետր ժամարագությունը Մոդել 3-ը զարգացնում է 6 վայրկյանում։ Նորագույն մեքենաները կարող են համալրվել նաև ապակյա տանիքով, ինչպես նաև խոշոր 15 դյույմ անկյունագծով պլանշետով։ Վաճառքը ամերիկյան ընկերությունը սկսել է հուլիսի 3-ից։ Instagram-ի CEO-ի օգտատերը սոցիալական հարթակներում մեծ ճանաչում է ձեռք բերել իր և իր երեխայի ինքնատիպ լուսանկարների շնորհիվ։ Ինչպես բոլոր մայրիկները, ավստրալացի այս կինը նույնպես սիրում է իր դստերը նկարել։ Տեսնելով, որ նկարները չափից շատ են և արդեն մոռացվում են, նա որոշում է խմբագրել նկարները ստեղծագործական և արկածային մոտիվներով ու հրապարակել դրանք Instagram-ի իր էջում։ Սյուին իր էջը նկարագրում է որպես վիզուալ օրագիր։ Նա ունի արդեն 14,000 հետևորդ և 2,000-ից ավելի լուսանկար։ Իր երեխայի լուսանկարները նա խմբագրում է հայկական Pixart սոցիալական կայքի և ֆոտոխմբագրման հավելվածի միջոցով։ Instagram-ի այս օգտատիրոջը արդեն հասցրել են անդրադառնալ մի շարք միջազգային կայքեր։
Երևանում բացվել են արևային էներգիայով սնուցվող հանրային տրանսպորտի առաջին կանգառները։ Հուլիսի 7-ին Եվրամիության պատվիրակության ղեկավար Հայաստանում Եվրամիության դեսպան Պյոտր Սվիտալսկին փորձարկեց արևային էներգիայով սնուցվող հանրային տրանսպորտի առաջին կանգառը։ Կանգառները թույլ են տալիս մայրաքաղաքի բնակիչներին և այցելուներին անվճար լիցքավորելու բջջային հեռախոսները և թվային այլ սարքավորումներն արևային էներգիայով։ Յուրաքանչյուր կանգառ կարող է ամբողջովին լիցքավորել օրական 24 հեռախոս.